UNESCO-ի 71-ի նվիրված հոբելյանական օրը սկսվեց պաշտոնական հանդիպմամբ մասնակցությամբ նախագահի աշխատակազմի ղեկավար Վիգեն Սարգսյանի և կրթության ու գիտության և մշակույթի նախարարների։ Կազմակերպության գլխավոր տնօրենն է, հայկական պատվիրակությունը բարձրացրեց բազմաթիվ հարցեր, այդ թվում քրիստոնեական և հայկական հուշարձանների ու կոթողների ոչնչացումը մերձավոր արևելքում։ Սա թերևս ամենակնճռոտ ու ցավոտ հարցն է, որը գլխավոր տնօրեն Իրինա Բոկովայի խոսքով գտնվում է իրենց ուշադրության կենտրոնում։ We think this is a new war. Մենք կարծում ենք, որ սա ընդդեմ քաղաքականության նոր պատերազմ է, ահաբեկության տարածում, որը բաժանում է հասարակությունները, հիշողության կորուստ, որը նպատակ ունի ոչնչացնել մարդկանց ինքնությունը, եւ մենք հայկական կողմի հետ համաձայնեցինք, որ UNESCO-ի առաքելությունը այս իրավիճակում ավելի քան պատեհ է։ Բոկովան Մակում երկրորդ ամենազդեցիկ պաշտոնյանը, որի հրավերով ու նախաձեռնությամբ Հայաստանը UNESCO-ում ներկայացավ հատուկ համերգային ծրագրով, որի խորագիրն է երիտասարդությունը հանուն խաղաղության։ Մի ժողովուրդ, որը 100 տարի առաջ կանգնած էր բնաջնջման, իսպար բնաջնջման վտանգի առջև, այսօր իր երիտասարդությամբ ներկայանում է UNESCO-ի կենտրոնականում, խոսելու համար այլ ժողովուրդների համար խաղաղության անհրաժեշտության, միջազգային անվտանգության խնդիրների մասին արվեստի լեզվով։ Ավելի քան 2.5 ժամանոց համերգը սկսվեց Իրինա Բոկովայի և Վիգեն Սարգսյանի բացման խոսքով։ UNESCO-ի գլխավոր տնօրենը մեջբերեց Հովհաննես Թումանյանին և խոսեց երիտասարդներին ավելի որակյալ կրթությամբ ու ապագայով ապահովելու անհրաժեշտության, իսկ Հայաստանի նախագահի աշխատակազմի ղեկավարը վերածնված ազգի նոր առաքելության և նոր սերնդի մասին։ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ բեմում էին ամենատարբեր ներկայացուցիչներ՝ դուդուկահարներ Գևորգ Դաբաղյանն ու Կամո Սերանյանը, թավջութակահար Նարեկ Հաղթազարյանը, թառահար Միքայել Ոսկանյանը, կանոնահար Նարեկ Կազազյանը, փոքրիկ Թաթուլ Համբարձումյանը, Արշակյան քույրերն ու Կատուներ ջազ խումբը։ Թավջութակահար Նարեկ Հաղթազարյանի խոսքով հավաքական և ներկայացուցչական համերգի մասնակցության հրավերին համաձայնել է առանց վարանելու։ Իհարկե դա շատ պատվավոր է և ասում եք շատ կարևոր համերգ էր այսօր, որ մենք ներկայացրեցինք Հայաստանում և մեր ուժը և մեր մշակույթը UNESCO-ում, Փարիզում։ Համերգը, որի ժամանակ հնչեց Կոմիտաս, Խաչատուրյան, Մանսուրյան, ավարտվեց հայկական քոչարիով, որը պատահական չէ։ Այս տարի Հայաստանն առաջարկել է հենց քոչարին ընդգրկել ոչ թուրքական մշակութային ժառանգության UNESCO-ի ցուցակում, ու հենց այդ պատճառով կենտրոնականում պատ է առիթ էր այն ներկայացնելու իր ամբողջ երաշտական հզորությամբ և մեղեդայնությամբ։ Համերգից տպավորված էին բոլորը, այդ թվում ֆրանսահայականավոր գործիչները։ Անչափ հուզիչ, անչափ գեղեցիկ, անչափ անուշ, շատ սիրելի։ Կարծեմ, որ գրնանք բադի բունելար այսօր, քանի որ շատ լավ է։ Ես Հայաստան տուրի ժամանակ ես պատահել, ասպետնա նգասի է։ Շատ լավ էր, ամենպար մուզիկով, երկիչներ, երկու քույրերը երկիչ, ես Հայաստան լսած իրենք, շատ լավ է։ Հայկական երեկոն համաշխարհային հոբելյանին ավարտվեց մեծ ոգևորությամբ և մեկ ուղերձով։ Համաշխարհային քաղաքակրթությունը և մշակութային բազմազանությունը անբեկանելի է բոլոր պատերազմներին ու առավիրքներին, ու դրա բկան ու ապացույցը հենց հայ ժողովուրդն է՝ իր վերածնված պատմությամբ և տաղանդավոր երիտասարդներով, որոնց մեղեդին համերգից հետո քննարկում և վերարտադրում էին UNESCO-ի դեսպաններն ու Փարիզի բոհեմը։ Արտակ Ալեքսանյան, Լեոնիդ Սաֆրազյան, ժամը լրատվական, Փարիզ, Ֆրանսիա։